Ըստ պլանավորվածի փետրվարի 24-ին դպրոցներն ու նախակրթարանները անցել են իրենց բնականոն ռեժիմին։ Նույն օրը մոնիթորինգ է անցկացվել բացակայ շակերտների թիվը պարզելու համար։ Ըստ այդմ որոշում է ընդունվել, պարապմունքները կդադարեցվեն այն հաստատություններում, որտեղ բացակաների թիվը գերազանցում է 25%-ը։ Դա մասնավորապես վերաբերում է Ստեփանակերտի ուսումնական հաստատություններին, Շուշիի, նաև այն գյուղական համայնքներում, որտեղ որ կան 25-ից բարձր տոկոս բացակայություններ, այնտեղ նույնպես կդադարեցվի, այդպիսի ընդհանուր հանրապետությունում 2016-ից 57 դպրոցներում կա այդպիսի իրավիճակ։ Ասկերանի շրջանում դասերը դադարեցվել է 38 դպրոցից 9-ում, Հադրութի շրջանում 28 դպրոցից 5-ում, Մարտակերտում 39 դպրոցից 10-ում, Շահումյանի շրջանում 16-ից 3-ում, Շուշիում 7 դպրոցից 2-ում, Քաշաթաղում 53 դպրոցից 13-ում, Մարտունու շրջանում փակված դպրոց առայժմ չկա։ Փոխարենը նախակրթարանները փակվել են հանրապետության ողջ տարածքում։ Առողջապահության նախարարությունը և մենք շարունակելու ենք դիտարկումները բոլոր ուսումնական հաստատություններում ամեն օր, հաշվի առնելով այս համաճարակաբանական լարված իրավիճակը հանրապետությունում և ըստ անհրաժեշտության նոր որոշումներ են կայացնելու։ Դասերը կվերսկսվեն մարտի 2-ին։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, օր։